Պարոն Գրիգորյան, ձեր հոր եւ որդու վարչական վերահսկողության հսկողություն կիրառելու հարցն է այս պահին քննարկվում դատարանում, երկուսը միաժամանակ տարբեր դահլիճներում են, նախ ինչ կասեք երեկվա իրադարձությունների մասին եւ այս պահին դատարանում տեղի ունեցողի մասին։ Նաեւ ասեմ, որ ավագան տեխնազուներից մեկն էլ Սոֆիա Թորոսյանն էլ էս պայթերությամբ իր հարցն էլ է լսվում։ Բոլորին վարչական վերահսկողություն են։ Ճիշտ ասած, այս պայթերությամբ հստակ չգիտեմ, սպասում ենք, ոնց որ թե տղայիս դատավարությունը արդեն սկսվել է։ Հորիցս տեղյակ չեմ, այս պայթերությամբ սկսվել է թե չէ, տեսնենք ինչ կլինի։ Երեկվա բանավեճը շատ բուռն անցավ, նախ ոնց է գնահատում բանավեճ ու նաև բանավեճից հետո ձեր հայտարարությունն էլ բավականին արձագանքների տեղիք տվեց։ Դե իմ կարծիքով թե բանավեճը, թե նաև իմ հայտարարությունները արդեն ամեն ինչի մասին ասված է։ Ձեր հայտարարությունից Գյումրիում նորմալ է ընկալվել։ Ձեր հայտարարությունից հետո, որ դուք ասացիք, որ ուռճացնում են ընդդիմադիր տեխնացուներից մեկին, հավանաբար Վարդան Ղուկասյանին նկատի ունեք, քիչ առաջ Վարդան Ղուկասյանը հարցազրույց է տվել եւ ասել է առաջարկ է արել։ Նախ ասում է ես սպասի մեջ եմ գտնում, կարող եմ ձեռքս դնել ավատարանի վրա եւ երթվել, որ որևէ ուժ իմ հետևում կանգնած չէ, այսինքն իշխանությունները Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ ձեր մասով որ կասկածները փարատվի, ասաց հետեւյալ առաջարկ արեց, թե ձեզ թե մյուս ընդդիմադիրներին։ Եթե ձեզանից որևէ մեկը ընդդիմադիր ուժերից կհավաքի իրենից ավելի շատ տոկոսով ձայն, ինքը պատրաստ է առանց որևէ պաշտոն ուզելու, առանց որևէ նախապայմանի քվեարկել ձեր օգտին, միանալ ձեզ, այսինքն իր հավաքանու անդամները կքվեարկեն ցանկացած, օրինակ դուք եք հավաքել ձեր օգտին եւ կդառնաք դուք քաղաքապետ կամ մեկ այլ տեխնատու։ Իսկ եթե ինքը հավաքի բոլորից հետ շատ ձայն, ապա թող ձեզանից դուք միանաք իրեն եւ իրեն դարձնեք քաղաքապետ։ Այս պայմանը ձեզ համար ընդունելի է։ Ես ուրեմն այդ ամեն ինչի մասին արդեն ասել եմ, խոսել եմ։ Ես այդ ամեն ինչը ինչ որ ասել եմ, ոչ թե իրեն ուղիղ մեղադրանք եմ ներկայացրել, մեղադրել եմ, որ իրենով է պայմանավորված, որ ինքն է ձեռքը տնում է ավետարանին երդվում է։ Այդ կոնկրետ իր մասին չէ խոսքը։ Խոսքը իշխանությունների մասին է, որ իշխանությունները այդ սցենարը եպում են ու այս օրերի ընթացքում իշխանությունը առավոտից իրիկուն մի բան է անում։ Հարցումներ է տեղադրում, հարցումների արդյունքում նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջի համարը իրենց առաջի եւ երկրորդ տեղ են նշանակել։ Առաջինը ես եմ, երկրորդը Վարդան Ղուկասյանն ու ամբողջ քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեղական իշխանությունները, այսպես ասեմ, մեկը մեկին նաև ինչու՞ չէ պատգամավորներ, մեկը մեկին հերթ չտալով Գյումրու քաղաքապետարանի դիմացի այդ գորգի վրա կանգնած հարցազրույց են տալիս, որ Մարդուն Գրիգորյանը շեշտադրված Մարդուն Գրիգորյանը եւ մնացած ընդդիմադիր տեխնազուները իրենց ձեները վերջում տալու են Վարդան Ղուկասյանին եւ Վարդան Ղուկասյանի հետ կապված հարյուրավոր այսինքն արհեստական թիրախ են սարքում։ Տասնյակ քրեական գործերի մասին են խոսում ու ինչ ասես ասում են, այսինքն այստեղից հետևություն, որ իշխանությունը կոնկրետ թիրախավորել է մեզ ու այն գյումրեցին, ով պատրաստ է օրինակի համար Մարդուն Գրիգորյանին, Ռուբենին, Կարենին ձայն տա, բայց Վարդան Ղուկասյանին ձայն չտա, այստեղից հետևություն, որ մարդիկ մտածում են, եթե պիտի Մարդունին ձայն տաս, արդյունքում Մարդունի ձայները տա Վարդանին, որին որ ինքը չի ուզում տեսնել քաղաքապետ, այդ մարդը նստելու է տունը ընտրության չի գնալու։ Իշխանությունը կոնկրետ հակակարողություն է անում, ես այդ իմ նախ ես 3 առաջի օրն եմ իմ մեծ հավաքի ժամանակ այդ մասին դահլիճում խոսել, դա երեկվա խոսակցությունը չէ, առաջի օրն եմ այդ մասին խոսել եւ այդ ժամանակ լրատվամիջոցները TV5-ներ, 24 News-ներ, այդ ժամանակ լրատվամիջոցներին, ովքեր որ կային, ասել եմ, ժողովուրդ, այս չընդունեք, որ ես մեղադրում եմ Վարդան Ղուկասյանին։ Ես այս ամեն ինչը ներկայացրել եմ որպես իշխանությունների ծրագիր, որ թիրախավորել են ու մարդիկ որոշակի չափով հասել էին հաջողության։ Հրեշի կերպար են ուզում արհեստական ստեղծել։ Դե այո, նաև որպես խոցելի կերպար, նաև ինքն ամբողջ քարոզչության ընթացքում բազմաթիվ այսպես բացթողումներ է ունեցել, որը վաղը մյուս օր իշխանությունը այն 3 տասնյակից ավել քրեական գործերն է դրած մի կողմ, քարոզարշավի ընթացքում բազմաթիվ բացթողումներ է ունեցել, դրանով պայմանավորված արդյունքում քրեական գործ մի բան կանեն, շիբինի վրա են գործ կառուցում։ Սարկում հորս ու տղուս
կալանքի են ուզում վերցնել, այս պարագայում այդ կան կոչեր ու մյուս, պարզ է, որ այս պարագայում իմ ասած այն է եղել, որ իշխանությունները եթե չկարողանան հաղթեն, իսկ ես այս պահին հստակ արդեն ասում եմ, իշխանությունները Գյումրիում չեն կարող հաղթել։ Միակ տարբերակը խոցելի տեխնազույով իշխանությունը նորից վերցնելն է, ժամանակավոր պաշտոնակադարի կարգավիճակով։ Այսինքն կստիպեն, որ գնա համագործակցության Ղուկասյանը այդ գործերով։ Իրենց հետ։ Ինքը ասում է դավաճան իշխանությունները, ես չեմ Ես իրան չեմ ասել ինքը կգնա, ես էլի եմ ասում, երեք չէ առաջի օրն էլ ես այդ մասին որ խոսել եմ, չեմ ասել որ ինքը կգնա համագործակցություն, ես ասել եմ որ իրեն կիզոլացնեն եւ այդ արդյունքում նորից ժամանակավոր պաշտոնակատար, նորից այդ լարվածությունները վերջում արդեն առիթ կունենա իշխանությունը առանձին բոլոր ընդդիմադիր ավականներին, եթե ինքը քաղաքապետ ընտրվի ու այդ ժամանակ կալանքի վերցնեն իրան, այդ ընթացքում իշխանությունը կկարողանա այդ ավականներին չարթել։ Դուք այդ սցենար դառնալով այս գործին, ձեր դեմ կատարվողի առնչությամբ Սարիկ Մինասյանը 3 ողջ օրը փորձում էր իր ուսերից գցել այս հարցը, ասում էր եւ տարանջատվել ԿՊ-ից, ասում էր ինքը չի արել եւ այլն, այսինքն ինքը չի արել, իր թիմն է արել։ Նայ, Սարիկ Մինասյանը էս իր ասածով փորձում է տարանջատվել ԿՊ-ից, ուզում է ցույց տալ, որ ինքը ստիպված է մտել այս բեռի տակ, թե որովհետեւ ինչ հարց է։ Սարիկ Մինասյանը լավ հասկանում է, որ իր իշխանությունը, իր թիմը այնպիսի բան է արել Գյումրիում, որ իրենց ժողովրդի մեջ երես ելնելու տեղ չի թողել։ Ու այդ մարդիկ այսօր Գյումրիում լուրջ պրոբլեմ ունեն։ Ես երեկ եմ ասել, այդ քաղաքապետի պաշտոնը ԱԺ հետ կա։ Ամբողջ հանրապետությունը, բոլոր համայնքները ծերն է, այդ մի քաղաքում տեսնում եք, որ չեն ուզում ժողովուրդը, տեսնում եք, որ շանս չկա։ 9 ուժ մասնակցում ենք, 9-ից 8-ը չի համագործակցում։ Բաց այդ ասում են չենք միանալու։ Չունեք 50+-ի ակնկալիք կամ ցանկություն ունեք, հնարավորություն չունեք, շանս չունեք։ Այս մի քաղաքն է թող այսպես է։ Դե առաջի տեղում երկու օր մնաց, տեսնենք առաջի տեղում։ Պարոն Գրիգորյան, եթե բոլորից կալանավորեն, ավականներից բոլորին կալանավորեն, Գյումրիում չգիտեմ ում բռնեն կալանավորեն, հա արդյունքում կարող է էլ ընդդիմադիր մարդ չմնա, մի քանի հազար մարդ մնա, այդ կանով ընտրվեն։ Պարոն Գրիգորյան, վերադառնանք Վարդան Ղուկասյանի առաջարկին։ Ի վերջո ձեզ համար ընդունելի առաջարկ։ Ղուկասյանից թող մարդը հանգստացել է, ինչը սրոպեն հեղն բզբզում։ Վարդան Ղուկասյանը մարդը ուղիղ առաջարկ արել, ասում է, եթե դուք շատ ձայն հավաքեք, ես ձեզ կմիանամ, եթե ես հավաքեմ, ինձ միացեք։ Մարդը Պասի մեջ է, երևի ասածներս մի քիչ հյուզված է, երևի լավ չի գալի, ինչ եմ ասել, ես իրան չեմ վիրավորել, ես նորմալ Ինքը վիրավորված էլ չէր, ձեր մասով բան չասեց, ես լսեցի արտադրության առաջարկ անում, եկեք ուղիղ այսինքն պայմանավորվենք, եթե դուք եք շատ ձայն հավաքում, ես եմ ձեզ միանում, ես եմ ձայն հավաքում շատ ձեզանից, դուք եք ինձ միանում։ Վայ ջան, նոր ներկայացրեցի։ Իհարկե, եթե կալանավորեն ձեզանից որևէ մեկին իրավիճակը մի քիչ այլ կլինի, բայց այդ ասածս վայ ջան, քեզ համար ընկալելի, ընդունելի էր, թե չէ։ Այսինքն իր առաջարկությունը Չէ, հիմա եթե ինքը օրինակ շատ ձայն հավաքի, ըստեղ իրեն միանալու հարց առաջանում, այլ հարցը կկալանավորեն իրեն, թե չեն, ասենք Վանաձորի սցենարը կգործի, թե չէ։ Հիմա դու կասկածում ես, որ չպիտի գործի։ Եթե շիբինի գործով մարտում 2 հոգու, 3 հոգու կալանքի են ուզում վերցնել։ Հիմա կասկածում եք այդտեղ։ 3 տասնյակից ավելի։ Դες բոլորիդ էլ կարող են կալանքի վերցնել, վերջը կոալիցիա ոնց է կազմելու։ Այստեղ բոլորին է կարող են, բայց արդյունքում այդ ինչ որ ասվում է, այդ ինչ որ ներկայացվում է, ժողովուրդը։ Այն պարագայում հələ հարց է ժողովուրդով կարողանալու ենք դեմ առնել թե չէ պարագայում։ Մի կողմ թողնենք Վարդան Ղուկասյանի ֆակտորը։ Առասարակ դուք ընդդիմադիր ուժերով կոալիցիա կազմելու ինչ սցենարներ եք քննարկում։ Ձևը գտնելու ենք, մի բան անելու։ Այսինքն որ ամբիցիաներ չառաջանան, խանդի տեսարան չառաջանա, չասեն չէ դու 2% ընդհանրեն ավելին ես, բայց ես շատ ռեսուրս ունեմ, ես լինեմ։ Չմրցակցեք իրար հետ, էլի գտնելու ենք։ Մենք անհանգստացեք, մենք ձևը գտնելու ենք, Գյումրիում կարգավորելու ենք այս խնդիրը, նամանավանդ որ իշխանությունները իրանց քայլերով այդ Իդեպ 3 ձեր գործընկեր կամ մրցակից ընդդիմադիր տեխնացուներից որոշները եկան ձեզ աջակցություն հայտնեցին նույն
Արտյոմ չէ, Ղարա Ղազարյանին, ես տեսա ձեր տան մոտ Ռուբեն Մխիթարյանին, կարծեմ Կարեն Սիմոնյանն էլ էր, առաջին ասած զանգահարել է նաև ձեզ հետ։ Վարդան Ղուկասյանից կար թե չէ, ինքը հարցազրույցում նաև այդ մասին ասաց, որ իր ավականու անդամներից մի քանիսին, այսինքն թիմակիցներից տեխնացուներից ուղարկել է ձեզ մոտ կամ չգիտեմ հայտարարություն է տարածել։ Եկել են, իր անունից հայտարարություն, ես հայտարարությունը այսօր առավոտ եմ լսել, իր անունից հայտարարություն չեմ լսել, իրանց թիմի անունից եմ լսել, այսինքն կոմունիստական կուսակցության անունից եմ լսել, համենայն դեպս ես բան չեմ ասել, իրան էլ որ սերբակալել են, այդ մասին ես էլ եմ խոսել։ Դա նորմալ բան է, Գյումրիում նորմալ բան է։ Ճիշտը դա է։ Բոլորիս պարագայում էլ ճիշտը դա է, կապ չունի, այսօր բոլորս պայքարի մեջ ենք իշխանության դեմ, այստեղ ես էլի եմ ասում, իշխանությանը մեկը մյուսին խփելու խնդիր չունենք։ Մենք այսօր իշխանությունը ելել է բոլորիս դեմ ու օգտագործում է անթույլատրելի մեթոդներ։ Այս է խնդիրը։